Վահե և Դավիթ Թևոսյաններ, նրանք եղբայրներ են, ծնվել են Արմավիրի մարզի Ոսկեհատ գյուղում։ 2020 թվականի հունվարի 23-ին նույն օրը երկուսն էլ զորակոչվել են։ Մեծ եղբորը Վահեին պատերազմից առաջ ուղարկել են Նուբարաշեն դիպուկահարի հմբություններին տիրապետելու։ Երբ պատերազմը սկսվել է, մայրը կարծել է, թե Վահեն Հայաստանում էլ կմնա ապահով ու ինքը միայն Դավիթի համար կանհանգստանա, բայց Վահեն իմաց է տվել մորը, որ իրեն էլ Արցախ տանում։ Գնացի, որ ճանապարհը այնքան ուրախ, այնքան ուրախ էր գնում, ասում եմ, որ հարսանիք եմ գնում։ Քիսոս հետս է, Քիսոն էլ իր զենքի անունն էր, ասում էր, Քիսոս հետս է, մամա, ասում է, հարսանիք եմ գնում, հետո որ ես ուզվեցին, բան, քրոջս տղան էլ էր հետս, ասես Կոլյա սրան տար, հենց սրան, որ արդեն ինքն էլ էր ուզվելու, ասես սրան տար, ասես, հիսա ես էլ եմ լացելու, ասես մամա, ասես դու պտի ուրախ ես, ասես գնում եմ Դավիթի մոտ, Դավիթի հետ եմ լինելու։ Վահեին տարել են եղբոր մոտ, մարտունի 3։ Վահեն դիպուկահար էր, Դավիթը դիրքի ավակ, կրտսեր սերժանտ։ Կռվել են կողքի, հոկտեմբերի 11-ին նրանց վաշտը հրաման է ստացել մարտական առաջադրանք կատարել Հադրութում։ Ոչ մի բան չգիտեմ, տարել են զուտ, սպանել են իմ երեխեքին, ոչ մենակ իմ այդ 72 երեխու զուտ։ Հադրութը գրաված ա եղել ամսի 6-ի, իսկ երեխեքին հրաման են տվել ամսի 11-ի, որ տանեն Հադրութ։ Հատուկ առաջադրանքով, բայց գնացել են ու վերջ, այդ երեխեքը չկա։ Ամեն անգամ, որ զանգում էինք, հարցնում էինք, ասում էինք ուր են, բան, ապահով տեղում են, մի անհանգստացեք, ապահով տեղում են իրանք, պարտական առաջադրանք են անում, բունկերներում են, դու չգիտեմ, ինչ էր ասես, խաբեցին։ Ամիսներ շարունակ 72 զինվորների հարազատները ոչ մի լուր չունենալով իրենց որդիներից դիմել են ռազմաքաղաքական ղեկավարներին։ Ծնողներին խաբել են, ծնողները գնացել են այնտեղ այդ Վայնի ոստիկանությունից, սպայ ա եղել, ասելա ցավակցում են, այդ երեխեք չկան, իրանք ինքը չի իմացել, այտենց բաց այդ բան ասել, արդեն ծնողները ասել, ոստ էլ չկան, մենք 6 ամիս ամեն խաբում են, ասում են անտառներում են, բունկերներում են, բան, գնացել են, հանդիպել են Գոր Իշխանյանի հետ, Արայիկ Հարությունյանի միջոցով հանդիպել են իրան, բան, սպառնացել են, բան, բատուկ մեզ կապում է իրազում։ Ամբողջ վաշտից ոչ ոք ողջ չի մնացել։ Հարազատները վստահ են, մարտական գործողությունների ժամանակ անհնար է, որ զոհերից բացի նաև վիրավորներ չլինեին։ Մեզ դուս ոտի վրա էլ ա վիրակապաները, ինչ որ վիրավոր էր, իրանց մեջ բուժակ էլ ա եղել, բուժակն էլ ա զոհվել, սերժանտը զանգել ա, օգնություն ա պահանջել, զենքը չի երիկել, զենք են պահանջել, զինամթերքը չի երիկել, զինամթերք են պահանջել, ոչ տարել են, ոչ էլ օգնության գնացել են, այդ երեխաներից կարող է վիրավորներ են եղել, առնակամ են եղել ու զոհվել են, փաստորեն իրանք օգնության չգնացին, դաժե կարող էին մարդ անել, վիրավոր անել, այդ էլ չանեցին։ Մուրադովի միջնորդությամբ Հադրութի այդ հատվածում սկսվել են որոնողական աշխատանքները։ Դավիթիս գտել են, դնթն ավելի շուտ հաստատվել է հունվարի 1-ին, բայց որ չգիտեին Դավիթն ա թե Վահես ա, իրան հավելար անալիզ արյան կարգը որոշելով, որ իմանան որ մեկն ա, հունվարի 22-ին Դավիթիս տվեցին ինձ, մի ամիս հետո էլ Վահեիս տվեցին ինձ, մասունքներ, հա։ Դավիթս կարծեմ, դե շատ բան չեն ասում խնայելով ինձ, բայց դե գիտեմ, Դավիթս մաս-մաս ա եղել, ասում են Վահեիս էլ ամբողջական ա եղել, նույնիսկ Դավիթիս մասունքները Վահեիս հետ կա, Վահեիս Դավիթիս հողարկավորելուց հետո կարծեմ, էլի մասունքներ են հայտնամերը Դավիթիս, Զոհված զինվորների հարազատները համախմբվել են ու դիմել իրավապաշտպաններին, որպեսզի իրենց զավակների հետ կատարված առեղծվածային ոչրագործությունը բացահայտվի։ Զոհվել են միայն զինվորները, լեյտենանտը, прапорщиկը, այդ առանցքային հրամանատարները իրենքն էլ կան։ Ով է մեղավոր, ինչու է վաշտը ուղարկվել Հադրութի այն հատվածը, որը օրեր առաջ հանձնված է եղել Թշնամուն։ Ծնողները դիմել են փաստաբանի, գործերը հանձնված են հատուկ քնչական ծառայություն, ԱԱՑ, առայժմ որևէ տեղաշարժ չկա։ Նաչալնիկ շտաբի հետ եմ
կապեր ունեցել, այս մի 20 օրա հեռախոսները անջատելա, ասում էր եկել էր Երևան, ասում էր կգայի ձեր տուն, ցավակցեի, բանանեի, բայց հիմա անջատելա բոլորովին, ինքնը նաչալնիկ շտաբը բանն է, Արսեն Բարսեղյան, Գոր Իշխանյանն է, կամանդիր պալկան, որը հենց առաջորդվանից հեռախոս անջատացա, մեզանից փախացա. Թևոսյանները երկու որդիներից բացի այլ ժառանգ չունեն, երկուսին էլ նույն օրն են զորակոչել, երկուսին էլ նույն օրը ուղարկել մարտական գործողությունների ու ոչ մի երաշխիք, որ երկուսն էլ չէին զոհվի։ Նիկոլ Փաշինյանին ասում եմ անմիջապես, ասում եմ, պարոն Փաշինյան, ասենց իսկի հայրենական պատերազմ չի եղել այս դաժանությունը, որ իմ հանդեպ արվել է, ինքը կողը նստած գեներալի, մյուս այդ մարդկանց, հարցնում է, իրավունք ունեին, տանեին այդ երկու եղբայրներին, դաժե ինքն հարցնում։ Դավիթի և Վահեի հայրը պայքարելու է, մինչև որ մեղավորները բացահայտվեն ու պատժվեն, մայրը դեռ սպասում է։ Ծողոս խորքում սպասում է, որ պետք է տուն գան, նորից մտնեն երկու սովասեն եկանք ման, դրան սպասում է, չեմ ուզում հավատամ, որ վերջը սա էր, չեմ ուզում։ Ոչ ոքին էլ կարծես ինձ պետք չլինի դա, ոչ ոքի, իրանց առաքինությունը նա էր, այդ տոպը տվեցին մեզ, իբր գնացեք էլի պրծանք, ձեզնից պրծանք։ Տունը դատարկ է, կյանքը իմաստազրկված, մինչդեռ 7 ամիս առաջ օջախի ծուխը ծխում էր, հյուսելով երկու եղբայրների երազանքների հեքիաթը։ Մեկ-մեկից թվում է Վահես, մեղադրում է, որ ես ապրում եմ նույնիսկ իրանց հայացքներով, ինձ թվում է իրանք ինձ մեղադրում են, որ մոնդվում ձեզ ապրում։ Նա Եռափայտյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր, Արմավիրի մարզ։